Բարի երեկոր, ճիշտ ժամանակն է ամփոփել բանակային հագեցած շաբաթը։ Հանրապետությունն ու մեր դեպքում զինված ուժերը շարունակում են համաշխարհային վարակի դեմ պայքարը, միջոցներ ձեռնարկում կորոնավիրուսի տարածումը կանխելու հնարավոր ռիսկերը նվազեցնելու ուղղությամբ։ Զինված ուժերում ծառայությունը, պատրաստությունն ու մարտական հերթապահությունը շարունակվում են սահմանված կարգի համաձայն և անվտանգային, այդ թվում առողջապահական բնույթի պահանջները կատարելով։ Մինչև հիմնական թեմաներին անցնելը, նախ համառոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք և կցուցադրենք։ Հայաստանում է Ռուսաստանի պաշտպանական համակարգի շարժական լաբորատորիան նոր տեխնիկան կատարել է առաջին նմուշարումները։ Կրակային մարզումներ և գործնական պարապմունքներ Հանրապետության հարավարևմուտքում, թիրախները խոցում են հրետանավորները։ Մարտական հերթապահություն անվտանգության խիստ պահպանությամբ և հակառակորդին հետևելով, առաջին գծում ժամկետային ու պայմանագրային տղաներն են։ Եվ ապրիլ 7-ին անդրադարձ նվիրված մեր բանակի գեղեցիկ կեսին զինուժը հետևել է ապագա հրամանատարների դասերին ու զրուցել մարտական հերթապահության իրենց հերթին սպասող գեղեցկուհիների հետ։ Հայաստանի զինված ուժերում կորոնավիրուսի դեմ պայքարը նոր թափ է առնում, հատկապես համագործակցության և փորձի փոխանակման առումով։ Ռազմավարական դաշնակիցները միավորում են ջանքերը բանակում կորոնավիրուսի տարածումը կանխելու ուղղությամբ։ Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանական ոլորտի պատասխանատուների պայմանավորվածության շնորհիվ ռազմաբժշկական իր առաքելությունն է իրականացնում շարժական լաբորատորիան, որը թեստավորում կարող է իրականացնել հանրապետության բոլոր ուղություններում օպերատիվ գործել ու թեստավորել մեր բանակի անձնակազմին։ Տեխնիկան Հայաստան է բերվել օրեր առաջ ու արդեն սկսել են նմուշարումներն ու հետազոտությունները։ Ռուսական բեռնատար օդանավն է րոպեներ առաջ է ժամանել Հայաստան։ Օդանավում ռուսական արտադրության նոր տեխնիկան է, զինված ուժերում է ծառայելու, կորոնավիրուսի տարածումը կանխելու, հակահամաճարակային գործընթացներն իրականացնելու համար։ Երկու շարժական համակարգեր վաղվանից կանցնեն ծառայության զինված ուժերում։ Մեկը նմուշարու է, շրջելու է զինված ուժերի բոլոր զորամասերում, ռազմական նշանակության օբյեկտներում և անհրաժեշտ գործողություններ է կատարելու։ Շարժական մոբիլ խումբ է, լաբորատորիա, վիրուսաբանական լաբորատորիայով աշխատելու է համատեղ մեր հիգենիկ և հակահամաճարակային ծառայության անձնակազմի հետ։ Հաջորդը լաբորատորիա է, կրկին շարժական ու կրկին չափազանց կարևոր նշանակությամբ։ Վերցված նմուշների վերջնական պատասխանները հայտնի կդառնան այստեղ, այս տեխնիկայի ժամանակակից ու ճշգրիտ սարքավորումների միջոցով։ Ընդ որում տեխնիկան իզորու է օրական մեծ քանակությամբ թեստավորում կատարել։ Նշված կոմպլեքսը հնարավորություն ունի դաշտում բացազատվելու 45 օր առաջ արտակին շրջապատից շփում իրականացնելու, ծավալվել և իրականացնել իր առաջ դրված բոլոր մարտական առաջադրանքներ ու խնդիրները։ Հայաստանում են նաև հակահամաճարակային ծառայության ռուս գործընկերները։ Փորձառու խմբերը Հայաստանի ռազմաբժշկական և ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության խմբերի հետ հայկական բանակի զորամասերում և Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայում իրականացնելու են համաճարակի հայտնաբերման և կանխարգելման աշխատանքներ։ Ուրություն է տալիս արագ օպերատիվ տեղաշարժվել և տեղակայվել ցանկացած վայրում և իրականացնել օրեկան մոտավորապես 100 հաշվարկով ՊՇՌ անալիզներ։ Այս սարքավորումներն արդյունավետ են գործել ու այսօր էլ շարունակում են ակտիվորեն մասնակցել հակահամաճարակային միջոցառումներին Ռուսաստանում, Իտալիայում և Սերբիայում։ Ռուս սպաներն են վստահեցնում, հայ մասնագետների հետ համատեղ կարողանալու են անել անհրաժեշտ բոլոր հետազոտություններն ու միասին հաջողության են հասնելու։ Մաշինա имеет степень защиты բս մեքենան ունի շահագործող անձնակազմի անվտանգության ամենաբարձր աստիճան՝ ապահովման եւ լաբորատոր հետազոտությունների առումով, եւ երկրորդը՝ լաբորատորիան թեստավորման հավաստիության շատ բարձր աստիճան է ապահովում, ավելին՝ լավագույններ տեսակի մեջ։ Առավոտյան արդեն տեխնիկան համապատասխան վայրում էր, բացազատվում էր ու պատրաստվում իր առաքելությանը։ Առաջին նմուշարումներն արված են, շուտով մասնագետները կսկսեն հետազոտություններն ու ժամեր անց կհայտնեն պատասխանների մասին։ Ամենօրյա աշխատանքային ռեժիմով կիրականացնենք մեր զորամասերի, որ սահմանված է խիստ հակահամաճարակային ռեժիմ, ընդտեղի զինծառայողների նմուշանումները և լաբորատորիայում 5 ժամվա ընթացքում 30 պատասխան ենք ստանալու, օրվա ընթացքում միջև 100 պատասխան, գնահատելու ենք պատասխաները, ես դրա հետագա աշխատանքները պլանավորենք։ Առավոտից 3 օր ռազմաբժշկական վարչության հայ սպաները ռուս գործընկերների հետ կիրականացնեն լաբորատոր հետազոտություններ ու կլինեն այնտեղ, որտեղ դրա կարիքը կա։
Այդ ընթացքում կանցկացվեն նաև տեսական դասեր, քննարկումներ ընթացիկ աշխատանքների մասին։ Այս համալիր տեխնիկաները Հայաստանում են ռազմական գործակցության ծրագրով ռազմավարական դաշնակից պետությունների պաշտպանության նախարարներ Դավիթ Տոնոյանի և Սերգեյ Շոյգուի պայմանավորվածության արդյունքում։ Առաջիկա շաբաթներին հայ և ռուս մասնագետները կմիավորեն ջանքերը COVID-19-ի դեմ պայքարում։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Մինչև հաջորդ թեմաներին անցնելը, համառոտ և մեկ տեսաշարով ծանոթացեք շաբաթվա լրահոսին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը և Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը ապրիլի 11-ին ծանոթացել են Երևանում բացազատված COVID-19 վարակի հետազոտման շարժական լաբորատորիայի աշխատանքներին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը զրուցել է շարժական լաբորատորիան սպասարկող անձնակազմի հետ, ծանոթացել առաջին նմուշառումների արդյունքներին, նախապես վարակազերծված լաբորատորիայում հետաքրքրվել դրա հնարավորություններով։ Շարժական լաբորատորիան Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանը տեղափոխվել երկու պետությունների պաշտպանության նախարարների միջև ձեռք բերված պայմանավորվածության։ Նոր կորոնավիրուսային վարակի տարածման կանխարգելման և հակահամաճարակային միջոցառումների կազմակերպման աջակցելու, ինչպես նաև հայ գործընկերներին այդ ոլորտում իրենց փորձն ու գիտելիքները փոխանցելու նպատակով Հայաստանում են նաև Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի մասնագետները։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմաբժշկական վարչության և ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի սպաները ռուս գործընկերների հետ արդեն իրականացնում են լաբորատոր հետազոտություններ, անցկացնում վերապատրաստման պարապմունքներ, քննարկումներ ընթացիկ աշխատանքների կազմակերպման վերաբերյալ։ Հայաստան տեղափոխված COVID-19 վարակի հետազոտման շարժական լաբորատորիան կարող է հետազոտություններ իրականացնել ցանկացած տեղանքում և եղանակային բարդ պայմաններում, ապահովելով իրականացվող ստուգումների 99% ճշգրտություն։ Նավթամթերք, տեղափոխման, ընդունման, բեռնաթափման և պահպանման ժամանակ առաջացող բնական կորուստների թեմայով ապրիլի 8-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը և պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայանը ազգային ստանդարտի մշակման նպատակով ձևավորված միջգերատեսչական աշխատանքային խմբի հետ քննարկում են անցկացրել։ Ուսումնասիրվել են ոլորտի խնդիրները, ստանդարտների համապատասխանությունը առկա իրավիճակին, ուղենշվել են խնդիրների լուծման տարբերակները, առաջարկներ ներկայացվել հնարավոր թերությունների շտկման վերաբերյալ։ Այս օրերին կրակադաշտերում նույնպես անձայն չէ։ Մեր հրետանավորներն են այնտեղ բացազատվել, տեխնիկան գործի դրել, թիրախներ խոցել։ Զորավարժաններում ուսումնական փուլի շրջանակում ընթանում են հերթական պարապմունքները։ Սա իհարկե կարևոր և առանցքային գործոն է զորքերի մարտունակությունը բարձրացնելու, անձնակազմի փորձն ավելացնելու համար։ Չէ՞ որ նրանց մասնագիտական գիտելիքն ու վարպետությունը կարող է անհրաժեշտ լինել ցանկացած պահի։ Հետևաբար վարորդը մշտապես պետք է չորպահել ու պատրաստ լինել ցանկացած, այդ թվում մարտական առաջադրանքի։ Ներսես Իվանյանը Նյանն է ժամեր առաջ վերադարձել մարտական հերթապահություն իրականացնող զորամասից։ Զորամասի կրակադաշտում զինվորները մեկը մյուսի հետևից խոցում են ուսումնական թիրախները, հղկում ու կատարելագործում են կրակային պատրաստության որակները։ Տղա երկու շատ դիր, ուրեմն կատարել ենք առաջին հրացեքային վարժությունը։ Առաջիկա վարժության պայմանները ենթականներին ներկայացնող Պետրոսի համար ծառայության անցած 20 ամիսների գլխավոր ձեռքբերումը հասուն մտածելակերպն ու ինքնաճանաչման բացառիկ հնարավորությունն են։ Դեռև ուրիշ ձև եմ մտածում շատ հարցերին, շատ հարցերնում արդեն պետք է ավելի արագ կողմնորոշվել։ Մտածելակերպը արդեն բանակումից է հասունանում։ 16 մարտական հերթապահություն իրականացրած կրսեր սերժանտ ասում է, երախտապարտ է ճակատագրին, որ ծառայության բերումով հնարավորություն է ունեցել ապրելու միայն սահմանապահ զինվորին հասու առանձնատու կապարտության զգացումը։ Այդ լույսերը, այդ խաղաղությունը, այդ լռությունը, մթությունը, ու իմ համար հայրենասիրությունը մենակ պոստին կանգնելը չի, հայրենասիրությունը պետք է դու քո հայրենիքի պատմությունն էլ իմանաս, քո մեծերի միջև իրանց առած գործն ու շարունակությունը։ Իդեպ կա մի բան ևս, որ իմաստավորում է կրսեր սերժանտի ծառայությունն ու օգնում ախտարելու դրա դժվարությունները։ Դա ապրիլյան պատերազմի ու Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի հետ անցկացրած օրերն են ու դրանց հետ կապված հիշողությունները։ Շատ դուխով համարձակ ընկերասեր տղա էր։ Ռոբերտին ու հայրենիքի համար կյանքը նվիրաբերած մյուս տղաներին հիշող, նրանց սխրանքը արժևորող զինվորը նա անջի տեղ չունի, նկատում է Պետրոսն ու հավելում. Մարդիկ իրենց կյանքի գնով այդ ամեն ինչը պահել են ու պահպանել են, թողել են մեզ, ու այս երկու տարին էլ այդ ամեն ինչը մեզ ա վստահել, մենք էլ պատվով պետք ա պահենք
ուտողենք մեզանից հետո, իսկ ծառայությունից հետո աստված չէ, եթե մի հատ եկել հակառակորդի կողմից շարժվում, բոլորս էլ պատրաստ են գալու մեր գործը նորից շարունակելու։ Լսում եմ։ Կրակադաշտի մեկ այլ հատվածում մարտական կրակին է պատրաստվում կարապետը։ Վստահ է, այս անգամ ևս անշեղ խոցելու է թիրախը։ Քանով եմ վստահ, որովհետև մի տարի կլինի, որ ես զենքով կրակել եմ, այսքան վաղ ցույց չեմ տվել, միշտ թիրախին խոցել եմ։ Մեկակնթարթ ևս ու լսվում է նռնական հետի հուժկու ձայնը։ Կարապետը շրջվում և հպարտ զեկուցում է։ Թիրախը խոցված է։ Թե զենքին գերեզանց տիրապետելը և թե ծառայությունն ինքնին ինքնանպատակ չեն, երկուսն էլ կենսական նշանակություն ունեն։ Սա լավ գիտի սահմանի իրեն բաժին ընկած հատվածի պաշտպանություն իրականացնող ցանկացած զինվոր։ Հենց առաջինը մեզ է պետք, դա, որովհետև հայրենիքն ունի պաշտպանել, մեր հողն ու ջունը պաշտպանել, ու դրա համար մենք միշտ պետք է պատրաստ լինենք մարդ։ Զորամասի շարահարապարակում ընթացող պարապմունքին մասնակցում է նաև Երվանդը։ Ռուսաստանում ծնված ու հասակառած տղան 17 տարեկան էր, երբ մի օր հայրը կանչեց նրան, ձեռքը դրեց ուսին ու աչքերին նայելով ասաց. Ասել է, մենք պիտի պաշտպանենք մեր երկրի համար, դու իմ միակ տղան ես, դրա համար պիտի գնաս բանակ ու իմանաս այդ բանակի կյանքը ոնց է։ Այդ զրույցից հետո Երվանդը թողել է Կիրովսկը, եկել է հայրենիք ու տարուց ավելի ծառայում է հայոց բանակում։ Շարքային Ղազարյանը պատրաստ է մարտի։ Այս ընթացքում նա ոչ միայն ուսանել է զենքի կիրառման առանձնատկություններն ու նրբությունները, այլև էապես ամրացել ֆիզիկապես։ Ես պնդանում եմ, եստե հելնում ենք առավոտները ժամը 6-ին, իրիկունները վախտալում, ճաշանից հետո միատել ենք սկսում, հելնում ենք պալիգոն միջև վազում ենք։ Վերադասի հրամանով զորամասի մեկ այլ հատվածում մեկնարկում են հրետանավորների պարապմունքները։ Հակառակորդի թիրախների խոցման համար անհրաժեշտ մաթեմատիկական հաշվարկները, ճշգրտում ու ստացված տվյալները վարկյանների ընթացքում ընկերներին է փոխանցում Էդգարը։ Պատրաստ։ Ճակատագրից շատ գոհ եմ, ինձ հետաքրքրել է հրետանավորի գործը, ամանավանդ իմ մասնագիտությամբ, կոնկրետ հաշվարկողի, որովհետև հասկանում ես ինչքան կյանքեր կարող է քեզնից կախված լինել ու փորձում ես ավելի ճշգրիտ աշխատել, ավելի արագ։ Զորավարություններին մասնակցած ու հրետանավորի մկրտությունն անցած զինվորը լավ գիտի իր ու հրետանու դերը հնարավոր պատերազմական գործողությունների վերսկսման դեպքում։ Հրետանու կարակն եմ զգացել, զորությունն եմ զգացել, հասկացել եմ, որ հրետանին պատերազմի աստվածն է ու այդ ուժը զգացել եմ իմ արյան մեջ, երակներովս հոսելիս։ Ծառայության վերջին ամիսները բոլորող զինվորը չի կասկացում, երկամյա ուսումնառության, գործնական վարժանքների ու ճամբարային հավաքների արդյունքում ինքնունակ է հաճելիորեն զարմացնելու հակառակորդին։ Ինչքան վստահ եմ իմ վրա, իմ ուշերին, այնքան վստահ եմ իմ ընկերներին, բոլորս էլ արդեն ինչ-որ չափով պատրաստված փորձառու մասնակետներ ենք, պետք եղած ժամանակ մենք պատրաստ ենք պաշտպանել մեր ազգը, մեր ընտանիքը, մեր հողերը։ Ուժերի գերլարումով ու համակուշադրությամբ զինվորները սերտում ու ամրապնդում են ուսանածը։ Գլխավորը սակայն այն է, որ մերօրյա զինվորին հարկ չկա բացատրելու զենքին գերազանց տիրապետելու կարևորությունը, ծառայության նպատակն ու գերխնդիրը։ Չգիտես, երբ մեր թշնամիները կարձակվեն մեր վրա, լուբոյ 18-ից սկսած տղա պիտի իմանա զենք բռնելը։ Այս ամբողջ երկու տարին իսկականից, եթե գիտակցաբար ենք մոտիկանում, պատասխանատվությամբ ենք մոտիկանում, շատ կարևոր է։ Ու եթե անհրաժեշտություն եղավ, ես գիտեմ, որ իմ ընկերները նույնպես պատրաստ են իմ կողքը կանգնելու, իմ հրամանատարը պատրաստ է իմ կողքը կանգնելու, և մենք պատրաստ ենք այդ ամեն ինչ։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։Ծառայողների մի մասն այս ընթացքում զորամասերում չէ, ոչ էլ կրակադաշտերում է։ Մարտական հերթապահությունը իրականացնում հակառակորդին պահում ուշադրության կենտրոնում։ Թեև դիրքերում համավարակի հայտնվելու առավելևս տարածվելու վտանգը հասցված է նվազագույնի, այդուհանդերձ մեր դիրքապահները ախտահանում են հենակետը, կացարանը, հնարավոր շփման գոտիները։ Այս առումով մեծ է նաև սանհրահանգիչների դերը, նրանք են հետևում զինակիցների առողջությանը, լսում գանգատները։ Եվ այսպես ռեպորտաժ մեր առաջնագիծը պահող ժամկետայինների ու պայմանագրայինների մասին։
Տիրկիզեն, աստեր շրջանած է պաշպանության մարդի։ Տիրկում յուրաքանչյուրն է հրամանատար, ամեն մեկն է ենթակա, բոլորն են պահապան ու պաշտպան խրամատի սահմանի։ Մեկը մյուսի թիկունքին սահմանի ամբողջ երկայնքով դասավորվում զեկուցում են։ Զարքայնալ ավերջյանը պատրաստ է մարտի։ Վարժանքն ուսումնական է, այլապես մեր տղաները նաև կցուցադրեն իրենց վարպետությունը մինչև գործողության վերջին ակնթարթը։ Թերեկային և գիշերային ժամերին ամեն օր փորձում ենք տագնապ, այսինքն պայմանականորեն հակառակորդը որ կողմից կարող է գալ, ու ըստ դրա փորձում ենք որպես ոնց կլինի իրական կյանքում, էլի։ Առաջնագծի այս ուղղությամբ ժամկետայիններն են երկամյա ծառայողներ, որոնք սակայն հասցրել են կարճ ժամանակում Տիրքի ու Մարտի համար նոր լուծումներ մտածել, անվտանգային երաշխիքներ ստեղծել։ Խրամատներն են կահավորում, ավելի ամրապնդում ենք մեր դիրքերը, որպեսզի մեզ ավելի հարմարավետ լինի մարտ վարելը ամեն պահից։ Տեսական դասերը սերտել են ամիսներ առաջ, գործնականում կիրառելու իրավունք ստացել, մարտական հերթապահության անցել։ Սեփական փորձով ու հրամկազմի օրինակով են համոզվել, լավագույն պաշտպանը բանիմացում նվիրյալ զինվորն է։ Տեղանքին շատ լավ ենք ծանոթ, ամեն ծարթուբ գիտենք տեղերը, որ դաժե եթե հակառակորդը գա, պատրաստ ենք դիմակայել հակառակորդին։ Հատկապես այս օրերին ծառայությունն ուժեղացված է նաև անտեսանելի հակառակորդից պաշտպանվելու համար, համավարակի ռիսկերն այստեղ զրոյական են, հատկապես երբ սանհրահանգիչն է շրջում առաջնագծում։ Ես վերապատրաստվելուց հետո եկել եմ մարտական հերթապահության, ունենք բոլոր միջոցները, որպեսզի օգնենք մեր զինակից ընկերներին։ Դիրքում պարբերաբար կատարում ենք աղթահանում, հետաքրքրվում եմ զինծառայողների առողջությամբ, որպեսզի դեպքեր չլինեն։ Ժամկետայիններին պայմանագրայիններից բաժանում են տասնյակ մետրերը, միավորում խրամատը։ Նույն ուղղությամբ են հսկում առաջնագիծը, լրացնում մեկը մյուսին, անհրաժեշտ պահին ներդաշնակ կրակով են լրացնելու արկածախնդիրներին։ Առաջնահերթ մեր պարկը կատարում ենք ու այնպես ենք հարմարացնում, և մեր տան գործերով, մեր տան հարցերով, առօրյաներով ենք զբաղվում, և այստեղ էլ հաճույքով գալիս ենք մեր հերթափոխը ու 14 օրը հիշում ենք։ Հասուն տղաներն այստեղ են վաղուց տարիների փորձով խրամատն ամենօրյա ճանապարհ դարձնելով, հենակետը տան վերածելով։ Ի տարբերություն իրենց համայնքի, այստեղ ընդամենը մեկ հարևան ունեն, այն էլ իրենց գերիշխող դիրքի հսկողության ներքո։ Մի ընտանիքի պես, մի կոլեկտիվ, մաքուրությամբ, մաքուր ակուրատնի, մեկը մեկին լավ լսելով, հասկանալով, որովհետև չհասկանալ, չլսել կամ լավ վերաբերմունք չլինել չի կարող լինել այստեղ։ Մարտական եղբայրության սկիզբը հրամանատարներն են դրել ու ընտանիքի հոր նման պահպանել հենակետի ջերմությունը, զինվորական կարգ ու կանոնն ու ծառայությունը։ Գիտելիքների առումով պատրաստված են, մինչև մարտական հերթապահություն անցնելը իրենք նախորոք ծանոթանում են այդ ամեն ինչին, իրենց պարտականություններին ֆունկցիոնալ։ Այս հատվածի ամբողջ ուղղությամբ պատասխանատուն փոխգնդապետ Մուրադյանը պայմանագրայինների հետ խոսում նորից ժամկետայինների դիրքերում է հայտնվում, հանկարծակի ստուգումներից մինչև նախատեսված այցեր, զրույցներ։ Առանց զրույցների հետ սպայի և զինվորի հետ չի լինի, անհատական զրույցները կատարվում է թե մարտական հերթապահության մեկնելուց առաջ, թե մարտական հերթապահությունում բարոյական վիճակը բարձրացնելու, ուսուցանելու և զինվորին ավելի բարձր տրամադրվածություն տալու համար։ Դիրքերն անխոցելի են, ուղղությունը պահում են մեկ բռունցք դարձած, թերությունները շտկում են տեղում անմիջապես։ Գումարտակի հրամանատարն է սովորեցել միշտ զգոն լինել, միմյանց նկատմամբ հոգատար, հակառակորդի դեպքում անշեղ, տեսադաշտում պոտենցիալ արկածախնդիրներն են։ Դավիթ Դավթյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուշ։ Դիրքերում ծառայությունը բարձր մակարդակի վրա է, իրավիճակը վերահսկելի, որովհետև ունենք փայլուն հրամանատարներ, սպաներ, որոնք զինվորի հետ երկու շաբաթն անցկացնում են մարտական հենակետերում ենթակաների կողքին։ Փայլուն հրամանատար, ինչպես փորձն է ցույց տվել, կարելի է դառնալ միայն փայլուն կրթություն ստանալու դեպքում։ Այս առումով զինվաճուրերի ռազմակրթական հաստատությունները բազմաթիվ օրինակներ ունեն ու այսօր էլ շարունակում են պատրաստել բանիմաց և գրագետ սպաներ։ Ընդ որում նրանց շարքերում ամեն տարի ավելանում է աղջիկների թիվը։ Մեր գեղեցիկ կեսի ներկայացուցիչներից շատերը նույնպես ընտրում են զինվորական մասնագիտություններ, ընդ որում հենց սկզբից ցանկություն հայտնելով սպայական ծառայությունն անցկացնել մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում։ Լաուրա Մամյանն է զրուցել մեր ապագա սպաների հետ։ Վճռական ու կամային, հպարտ ու ուժեղ, նրբագեղ ու կանացի ոչ միայն ռազմական բուհում, այլև զորքերում, այսպիսին են հայկական բանակի աղջիկները։
Անին այդ վճռականության մարմնավորումն է, որը թշնամու կրակոցների տակ է մեծացել։ Ու հայրենիքին նաև իր ծննդավայրի սահմանամերժ Չինարիի խաղաղությունը ապահովելու համար է եկել բանակ ու ընտրել զինվորականի մասնագիտությունը։ Երբ փոքր էի, սկզբից չէի հասկանում, ինչպիսի միջավայրում եմ ապրում, դե ձայներ էլի կրակոցները կանցնի կգնա, բայց հետո գիտակցական տարիքդ արդեն թույլ է տալիս հասկանալու, թե որտեղ ես ապրում, արդեն սերը առաջանում էր դեպի զինվորական մասնագիտությունը։ Առաջին անհամարը ասում են առաջին գործողությունը, այս ստուտը, որից հետո կատարում են սուրիշ։ Մասնագիտության մոտո հորաձիկ կուրսանտ Ծերունյանը ռազմական բուհում ձեռք բերած իր գիտելիքների, մասնագիտական փորձի ու հմտությունների շնորհիվ վստահ է, որ կկարողանա իր ընտրած բարդ ու պատասխանատու մասնագիտության մեջ լիարժեք դրսևորել իրեն ու իր նպաստը բերել հայկական բանակի զարգացման գործին։ Մասնագիտությունը ես եմ ընտրել, ինչու ոչ հրետանավոր, ինչու մոտո հորաձիկ, որովհետև հրետանին ինքը հիմնականում գործում է թիկունքից, իսկ մոտո հորաձիկը առաջնագծից։ Քան որ չեմ սիրում մնալ թիկունքում, ընտրել եմ մոտո հորաձիկի մասնագիտությունը։ Զինակից տղաների հետ Անին ու մյուս աղջիկները այստեղ սովորում ու ծառայում են հավասար, բայց նաև փորձությունները փոքրինչ ծանր ու դժվար են նրանց համար, թեպետ դրանք էլ հաղթահարելի են աշխատանքի, համառության ու վճռականության շնորհիվ։ Անին իր օրինակով ապացուցեց, որ մտքի հետ միասին գերազանցապես կարող է կոփել նաև մարմինն ու կրել գերազանցիկի կրծքանշանը։ Սկզբից անծանոթ առարկաներ էր, դժվար էր սովորելը ու միշտ մի առարկա ինձ խանգարում էր ստանալ գերազանցքի կրծքանշանը։ Ֆիզպատրաստություն էր, գերազանց չէր, լավ էր, բավարար էլ չէր, զինվորականը չի կարա լինի բավարար, կամ պետք է լինի գերազանց, կամ ընդհանրապես զինվորական չպետք է լինի։ Իմը լավ գնահատական է միշտ ստանում, հետո աշխատեցի, ստացա գերազանց գնահատական։ Անին արդեն զենքի հետ վարվելու փորձառություն ունի, գրակելիս էլ անվրեպ է, ու թեև նրա ուսումնական զենքն այսօր ավտոմատն է, բայց իրեն նռնականետի ուժն ու հզորությունն է գրավում։ Զինվորականի կրկնվող առօրյայի սահմանված կարգ ու կանոնի մի օրինակությունը կոտրելու, օրերն ավելի հետաքրքիր ու իմաստալից դարձնելու համար Անին գրքերի օգնությանն է դիմում։ Ազատ ժամանակ հիմնականում զբաղվում եմ ընթերցանությամբ, կարդում գեղարվեստական, թե հայկական, թե արտասահմանյան գրականություն, բայց հիմնականում ժամանակս աշխատում եմ տրամադրել մասնագիտական գիտելիքներին, ստանալ իմանալ ու ստանալ ավելին։ Նա արդեն հաշված օրեր հետո սպայական ուսադիրներով կմեկնի ծառայության, այնտեղ ուր կնշանակի հրամանատարությունը։ Չնայած հոգու խորքում, Անին երազանք ունի։ Նպատակ ունեմ գնալ հենց Տավուշ, առաջին կարգի զորամասերից որևէ մեկը, եթե բախտ վիճակվի, բարձրանալ նաև դիրքեր։ Ես կուրսան Սիմոնյան Լիաննան եմ, սովորում եմ 4-րդ կուրսում Վանաձոր քաղաքից։ Համացանցի միջոցով տեղեկացել եմ մասնագիտության մասին և որոշել եմ, որովհետև մանկուց երազել եմ լինեմ զինվորական։ Լիաննան Անիի համակուրսեցին է, նրա զինակից ընկերը, նաև հայրենիքի ապագա պաշտպանը։ Կուրսանտի խոսքով միայն հայրենիքի հանդեպ սերը կարող է կապել աղջկա կյանքը բանակին։ Ամեն ինչն է դժվարություն այս կյանքում, բայց այն, որ դու սիրով ես ընտրում, սիրով ես գնում այն միջավայր, որտեղ դու ուզում ես լինել, այդ դժվարությունը հեշտ անցնում։ Ես եմ համազորային մարտի տեսակներ։ Կուրսանտ Սիմոնյանը վստահ է բանակում ուժեղ, ինքնավստահ ու համարձակ տղաների կողքին նաև ուժեղ կամքով, կիրթ ու նվիրյալ կին սպաներ են պետք, որ երկիրը միասնաբար պահեն ու զարգացնեն։ Մի գուցե ֆիզիկապես ես չհասնեմ մեր տղաներին որպես սպա, բայց գիտելիքներով ես փորձում եմ այնպես անել, որ հետագայում ես ներդրում ունենամ բանակի գործում։ Զինվորականի բարդ ու պատասխանատու մասնագիտության հարցում ինքն իրեն գերազանցելու ու նաև հենց տղաներին ֆիզիկապես ոչինչով չզիջելու համար նա անընդմեջ պարապում է ու նպատակ ունի հաջողություններ գրանցել բանակային կյանքում։ Ռազմական համալսարանում մասնակցում եմ միջոցառումներին, խաղության մարտի մրցաշարին, անցած տարի մասնակցել եմ, որտեղ գրավել եմ 3-րդ տեղը, այս տարի փորձում եմ ավելի ուժեղ գտնվել եւ հաղթել։ Թիկունքից մինչև առաջնագիծ զինվորական համազգեստ գրող կանայք եւ աղջիկները տղաների հետ միասին կիսում են ծառայության դժվարություններն ու զրկանքները, յուրաքանչյուր օր ու ժամ վերահաստատելով խաղության երաշխավորների իրենց պատվավոր կոչումը։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Մեր ապագա հրամանատար կանանց համար զին մասնագիտություն ընտրելու պատճառները մի քանիսն են։ Իհարկե առաջին հերթին մեր պատմական անցյալը, մեր հերոսամարտերն ու հայրենիքի պաշտպան լինելու ձգտումը և երկրորդ, անձնական օրինակը։ Կանայք վաղուց են զինվորականների շարքում բուժել, թիկունքից ապահովել, նաև կռվել։ Արցախյան գոյապայքարում պակաս ներդրում չունեն նաև մեր կին ազատամարտիկները, որոնք ամուսինների, որդիների հետ առաջին գիծ են մեկնել և օգնել, ինչով և ինչպես կարողացել են։ Զինուժը ներկայացնում է մեր օրերի լեգենդար բժշկուհուն, լուսանկարի հետքերով գնացել է Նաիրա Համբարձումյանը։ Ծնտրում եմ ներկայացրեք ձեզ։ Ես Շահումյանի ջոկատի բժշկուհին եմ։ Ներկայումս մենք գտնվում ենք դաշտային հոսպիտալում, Անտարում։ Արմինյան է լեգենդար Եղնիկներ ջոկատի բժշկուհին։ Պատերազմի դաշտում հայտնվել էր բժիշկ ամուսնու հետ։ Շահումյանն ազատագրել պատրաստվող ջոկատին բժիշկ էր պետք։ Մարտական խնդիրն իրագործելը բարդ էր, հաղթանակի գինն անկանխատեսելի։ Արմինյան ու Արտակը պսակվել էին դեկտեմբերին, մի քանի ամիս անց, ապրիլի 17-ին, ուղղաթիռը խփվեց, զոհվեց նաև ամուսինը, բժիշկ Արտակ Խաչատրյանը։ Սկզբից ամուսնուս հետ գնացինք, հետո գիտեք այդ բանի վերտալյոտի խփելու պատմությունը բան եւ այլն, դե հետագայում արդեն դա այնտեղ հոսպիտալ չկար, հոսպիտալը պատրաստվեց, հետո մոտ տարի ու կես այնտեղ մնացինք։ Արտակի զոհվելուց որոշ ժամանակ անց Արմինյան վերադարձավ Արցախ ու Եղագեր կոչվող վայրում դաշտային հոսպիտալ հիմնեց։ Մնաց կրվող տղաների կողքին, հավատարիմ բժշկի իր կոչմանը, ամուսնու հետ սկսած գործը կիսած չթողնելու վճռականությամբ։ Պատերազմը վերհիշել բժշկուհին չի սիրում, բայց խոստովանում է, անմոռանալի օրեր, պահեր շատ են եղել։ Մի քանիսն էլ հավերժացել են Հակոբ Պողոսյանի լուսանկարներում ու պատերազմական քրոնիկոնի կանացի ուրույն դիմագիծը դարձել։ Երբեք չի սիրել նկարվել, էլի հիմա էլ։ Երևի թե ծածուկ նկարել էր, էլի։ Այնտեղ չգիտեմ, փայջարդելուց, շան հետ խաղալուց, ինչ որ վիրատություն անելուց, իսկ հոսպիտալը մի անգամ էր նկարվել, արտասահմանից օգնություն պետք է կարողանային ուղարկել ու այդ մարդը ասեց, որ նույն ինչպես ասած պետք է ցույց տա, որ ինչ կա, ինչ է պետք նիպա բժշկի ասածով, որ կարողանանք օգնությունը ստանանք։ Շահեն Մեղերյանի ղեկավարած ջոկատը կարճ ժամանակահատվածում իսկական պատուհաս դարձավ հակառակորդի համար։ Գյուլիստանի համար գրոհեցին երկու անգամ, զինամթերքով բեռնված երկու գիշեր անընդմեջ քայլեցին թավանտարի նեղ ու դժվարանցանելի արահետներով ու կածաններով։ Ամրացան բարձրադիր բլրի վրա ու մարտը սկսվեց։ Հաջողվեց ազատագրել Գյուլիստանը։ Շահումյանի վերջնական ազատագրումն ավելի քան իրական էր թվում։ Հարցը որոշակիացնելու և զինամթերք բերելու համար Շահեն Մեղրյանն ուղաթիռով Հայաստան էր շտապում, սակայն ուղաթիռը խոցվեց։ Պատերազմը ընդհանրապես չի տալիս, նա խլում է ընդհանրապես, մի քիչ մեր կյանքից, մի քիչ մեր ընկերների կյանքը, բայց սովորացնում է հարգել մարդկանց, հարգել իրանց աշխատանքը, գնահատում ես կյանքը, ուրիշի կյանքը, միջմարդկային հարաբերությունները, զուտ մարդկային օրեն, էլի։ Պատերազմական լուսանկարներում Արմինան գրեթե միշտ զինված է, հաճախ շան ուղեկցությամբ։ Զենքս ճիշտ է միշտ հետս էր, նույնիսկ շատ խիստ կասկածներ ունեի, որ եթե արդյոք հակառակորդին հանդիպեի, կարողանայի զենքը օգտագործել, թե չէ։ Երևի մենակ մի պարագայում, եթե պետք լիներ, ասենք, ընկերներիս պաշտպանել, երևի սեփականի համար չկարողանայի մարդու վրա կրակել։ Պարզեցինք, լուսանկարներում ցերին է, որ մինչև մարտական գործողությունների ավարտը մնաց բժշկուհու կողքին։ Բավականին խոշոր, արտակարգ, բարի, շուն, վաստոչնաեվրոպեյսկի ավճարկա։ Երբ որ սկզբից ես գնացի, իրան հետս չէի տարել, բայց այդ ընթացքում ինքը բավականին դժվար էր տանում, ու պրակտիկորեն կերից հրաժարվել էր, էլի։ Դրա համար ուրիշ ելք չկար, հետո երբ որ եկա, իրան հետս տարա, ու այդպես ինքը մինչև պատերազմի վերջը հետս կողքս էր։ Շուտով արդեն երրորդ տասնամյակը կբոլորի։ Եղնիկները նորից հյուսիսային Արցախի սահմանին են, մի ամբողջ պաշտպանական շրջանի տեսքով։
Մրժեշկուհին 94-ի օգոստոսին է վերադարձել Արցախից եւ առ այսօր առիթ չի ունեցել կրկին լինելու վայրերում, ուր անցան իր կյանքի երիտասարդ տարիները։ Առիթ չի հանդիսացել գնալ, դե երևի շատ բան է փոխվել։ Հիմա երևի բազաներն են փոխվել, երևի արդեն մեր բլինդաժները չկա, վերացել է։ Իհարկե կուզենա է լինել, բայց դա մի քիչ դժվար է։ Արմինան Ալբանդյանն իր անցած ճանապարհին իբրև մարդ եւ իբրև բժիշկ հանուն մարդկային կյանքերի փրկության, հանուն հայրենիքի պաշտպանության նվիրաբերեց ամենաթանկը, որ ուներ։ Մարտի դաշտում նա ապրեց իր կյանքի լավագույն տարիները, ներծծված վառոդի հոտով, կորուստներով, ցավով, անմոռանալի ու անասելի ապրումներով, բայց եւ բյուրեղացած մարդկային բարձր ու վեհ հարաբերություններով, որ երևի այդչափ արտահայտված լինում են հենց այնտեղ, պատերազմի դաշտում։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Եվ ռազմապատում պատմական հիշողությունները սովորեցնելու ավանդույթ ունեն, հատկապես երբ խոսքը վերաբերում է մեր մղած մարտերին, հայ զորականի կերտած հաղթանակներին։ Մենք շարունակում ենք պատմել Վարդանանց պատերազմի մասին, որը բազմաթիվ դրվագներ է պարունակել, բազմաթիվ հաջողություններ ունեցել։ Արման Բայրամյանը ներկայացնում է ավարային նախորդող տարիներն ու պայքարը հանուն անկախ պետականության։ Թվականին ավարտվեց Վարդանանց պատերազմի առաջին փուլը։ Հայկական ուժերի կայծակնային հարվածներն արդեն դեկտեմբերին տվեցին առաջին պատուգները, հստակորեն հայկական բանակի ձեռքերում պայելով ռազմական նախաձեռնությունը։ Իսկ արդյունքը ոգևորիչ էր։ Կարճ ժամանակում լավ կազմակերպված եւ կետային հարվածները թույլ տվեցին հայկական ուժերին լիակատար վերահսկողություն սահմանել Մարսպանական Հայաստանի ամբողջ տարածքում։ Վերացված երկրով 1-0 սպարսկական զինված ներկայությունը, սակայն առջևում առավել բարդ եւ ոչ պակաս վտանգավոր մարտահրավերներն էին։ Համիկոնյաց իշխանը գիտակցում էր, որ առաջին փուլում կիրառված անսպասելիության էֆեկտ այժմ արդեն սպառել է իրեն, եւ պետք է կազմակերպել կառուցվածքային ու հզոր պաշտպանական մեխանիզմ, ինչպես երկրի ներսում, այնպես էլ նաեւ սահմանների։ Բազմափորձ զորահրամանատար այստեղ հանդես եկավ նաեւ որպես ոչ պակաս հմուտ պետական այր։ Ծրագրվում էր ընդդեմ հարևանկայության կազմակերպել կոալիցիոն դիմակայություն, ձեռք բերել դաշնակիցներ ինչպես երկրի մերձավոր մատույցներում, այնպես էլ հեռավոր տարածաշրջաններում։ Մամիկոնյաց իշխանի նման շրջահայցությունը հիմքեր ուներ։ Սասանյանների հակարվածի ահագնացող վտանգը առավել իրական էր դառնում ամեն օրվա հետ։ Լուրերը աղվանքից վերահաստատեցին սպարապետի մտավախությունները։ Հոների աշխարհի կողմը գտնված պարսից զորքը ետ դարձավ այս կողմը, եկավ մտավ մեր երկիրը, և շատ ուրիշ այրուձի էլ արքունիքից եկավ։ Եվ բացի այս ամենից հետները բերեցին նաև 300 մոգ վարդապետներ, պառակտեցին աշխարհը և ոմանց իրենց կողմը գրավեցին, և կամեցան եկեղեցու վրա ձեռք բարձրացնել։ Սրանզուգեր պարսկական մայրաքաղաքից այստեղ էր շտապում եւս մեկ հեծյալ ստորաբաժանում։ Սասանյանները ծրագրում էին աղվանքում կենտրոնացնել հզոր հարվածային բռունցք, որի կազմում կլինեին շուրջ 30,000 հեծյալ, որից 10,000 հեծյալ հոների երկրից հետ կանչված, 10,000 հեծյալ Տիզբոնից եւ եւս 10,000 արդեն տեղակայված աղվանքում։ Սրանից զատ պարսկական հեծյալ ուժերին կմիանար նաեւ ընդհանուր թվականակով 15,000-անոց հետևակային զորագունդ, որի մեծ մասը, մոտ 10,000 մարդ, ճորապակայունը կրող հյուսիսային սահմանապահ ամրոցի կայազորներ, 45,000 եւ սա դեռ առանց մերձակափոքր թագավորությունների աջակից ուժերի։ Առերեսվելով նման վտանգին, Վարդանանք հայացքն ուղեցին դեպի արևմուտք։ Ռոմեական կայսրության արևելյան իրավահաջորդը, Բյուզանդիան, մշտական պայքարի մեջ էր արևելքի գերտերության հետ։ Մամիկոնյանը փորձեց օգտագործել այս գործոնը սպասվող մեծ դիմակայությունում։ Եվ մենք հույս դնելով ձեր արիության ու քաջության վրա, բաներ կային, որ ընդդիմացանք նրանց հրամաններին, բայց էլ ավելի շատ բան կա, որին պատրաստվել ենք այսուհետև ընդդիմանալու։ Գերադասեցինք մահն աստվածապաշտությամբ, քան կյանքն ուրացությամբ։ Եթե դուք էլ պաշտպանեք մեզ, ահա կրկին կյանքի հանդիպեցինք և ոչ թե մահվան։ Իսկ եթե մի քիչ էլ դանդաղեք, գուցե այս կրակի բոցը ուրիշ շատ աշխարհների էլ հասնի։ Սակայն արևմուտքը հերթական անգամ խուլ և կույր ձևացավ։ Քրիստոնեական աշխարհի դարպասները կրկին թողնելով միայնակ իրենց պայքարում, ավելին, երկգլխանի արծվով զինանշանակիրը մատնեց հայոց թագավորությանը, նամակղելով շահանշահին, վստահեցնելով, որ հերթական անգամ լվանում է ձեռքերը և չի հանդուրժի հզոր հայկական պետություն իր սահմաններին, մանավանդ որ այդ դեպքում կկորցնի մեծ հայքից իր զավթած հատվածը։ Այս պարագայում Վարդանան չէր մնում այլ ընտրություն, քան բոլոր կարող ուժերի զորակոչը և արագ պատրաստությունը պատերազմին։ Դ
Թեպետև թակավոր չունեին իրենց առաջնորդ և ոչ էլ դրսից որևէ օգնական օտարներից, բայց բոլոր նախարարներն անձնական առաքինությամբ ու Սուրբ Վարդապետների մխիթարությամբ իրենց բոլոր զորքերի հետ միասին ամեն մեկն իր տնից շտապով եկան, մի տեղ հավաքվեցին, նաև ուրիշ շատ հեծելազոր, որոնք թակավորական տնից էին։ Այս կերպ կայացավ արդեն 3-րդ ռազմական ժողովը, որի ընթացքում ընդունվեցին ռազմավարական ու մարտավարական մի շարք կարևորագույն որոշումներ։ Հայաստանում կազմավորվում է մոտավորապես 90 հազարանոց բանակ։ Բանակը բաժանվում է 3 մասերի, կարելի ասել 3 բանակների, առաջին, երկրորդ, երրորդ, հենց այդ թվականներով էլ Եղիշեն նշում է։ Բանակի բաժանումը պատահական չէր։ Այս դեպքում կրկին դիմելով առաջին փուլի փորձին, Վարդանը ձգտում էր մի քանի ճակատով սրընթաց և կետային հարվածների միջոցով խառնել հակառակորդի ծրագրերը։ Այս կերպ նախաձեռնությունը ոչ միայն պայելով հայկական կողմի ձեռքերում, այլ նաև կանխարգելելով Սասանյանների կազմակերպված հարձակումը։ Եվ ամբողջ զորքը 3 գնդի բաժանեցին։ Առաջին գունդը տվին ներշապուհ Ռոմբոսյանին և ուղարկեցին նրա երկիրը պահպանելու ատրպատական աշխարհի սահմաններին մոտիկ։ Առաջին բանակը, ամենամեծը, տրվում է ներշապուհ Արծրունում և ուղարկվում է դեպի Հայաստանի հարավ արևելյան սահմանները, որտեղից սպասվում էր պարսկական ներխուժումը, ամենավտանգավոր հատվածը, հենց որտեղից էլ հետագայում մեկ տարի անց տեղի ունեցավ, ուրեմն 451 թվականին պարսկական բանակի ներխուժումը, հենց ճիշտ այդ ուղությամբ։ Այդ բանակը բաղկացած էր մոտավորապես 35,000 մարտիկներից։ Երկրորդ գունդը տվին հայոց Վարդան զորավարի ձեռքը, որ անցնի վրաց սահմանից Ճորա մարզբանի վրա, որ եկել էր աղվանից եկեղեցիներ նավերելու։ Երկրորդ բանակը Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ, կարելի ասել ամենաանտիր հեծյալ զորքերից, ամբողջությամբ հեծյալ բանակը, տրվում է Վարդան Մամիկոնյանին այն նպատակով, որպեսի այն ներխուշի աղվանք, այնտեղ կարողանա մաքրել նաև աղվանքը պարսկական զորքերից, ընդլայնի հայկական բանակի վերահսկողության գոտին, ստանա դաշնակիցներ աղվանական, ինչպես նաև հետագայում վրաց, ուրեմն, նախարարներից, իշխաններից, այնուհետև շարժվի առաջ դեպի Ճորապահակ։ Գրավել Ճորապահակը նշանակում էր տիրել երկիրը հյուսիս պաշտպանող դարպասներին, և ինչն առավել կարևոր է, կապ հաստատել համաշխարհային մեկ այլ գերհզոր ուժի հետ։ Հենց այս շրջանում Աթիլայի հունական կայսրությունը ձգվում էր Չինաստանի սահմանից արևելքում, մինչև Ռենոս գետն ընկած տարածքները արևմուտքում։ Վարդանը ծրագրում էր գտնել հզորագույն և մարտունակ դաշնակից Տիզբոնի հակառակորդների ճամբարում։ Սակայն ազգերի պատմության մշտական խարանը անմասն չմնաց նաև Վարդանանց պատերազմի էջերից։ Մամիկոնյաց իշխանի փայլուն և հեռարձակագրին վիճակված էր առերեսվել բարդագույն փորձությանը։ Հակառակորդն այժմ ոչ միայն սահմանների այն կողմում էր, այլև երկրի ներսում։ Երրորդ գունդը հանձնեցին Սյունյաց Վասակ իշխանին, որ իր ներքին մտադրություններով հեռացած չէր հեթանոսների ուխտից։ Երրորդ բանակը տրվել էր Վասակ Սյունուն, որպեսի Վասակ Սյունին նույնպես արդեն հարավից հարված էր աղվանքին։ Բայց Վասակ Սյունին դավաճանեց պաստորեն և փոխանակ հարվածելու հարավից աղվանքին, նա տեղեկություններ փոխանցեց Պարսից Սեպուհ, ուրեմն, աղվանքի մարսպանին, Վարդան Մամիկոնյանի երկրորդ բանակի շարժի, զորաշարժի մասին, նրա ժամանակացույցի մասին։ Երբ լսեց Վասակից այս բոլոր խրախուսանքները և ստուգելով համոզվեց, որ հայոց սպարապետը սակավաթիվ գնդով է գալիս նրա վրա, այլևս չմնաց ճորակողմերում, այլ հավաքեց իր ամբողջ բազմաթիվ զորքը և շտապով անցավ Կուր անունով մեծ գետը, և հանդիպեց նրան վրաց սահմանների մոտիկ Խաղխաղ քաղաքի հանդեպ, որ աղվանների թագավորների ձմեռոցն էր։ Անցավ, սփռվեց իր ամբողջ զորքով, բանակ դրեց և դաշտի ամբողջ մեծությունը բռնեց, զինված և լիովին սպառազեն դուրս եկան կռվելու հայոց զորքի դեմ։ Այստեղ ևս Վարդանը փայլեց ռազմական գործի իր տաղանդով։ Կար ժամանակում Մամիկոնյաց իշխանը վերախմբավորում է կատարում, ձևավորում հարվածային բրունցք հյուրային զորքերի ձախտևում, որտեղ կենտրոնացնում է երկրորդ բանակի մարտիկների 3/4 մասը։ Եվ հենց այս ստորաբաժանման կազմով ի հեճուկս ընդունված ռազմական տեսության հարվածում է ոչ թե հակառակորդի ձախ կամ կենտրոնական զորաթևին, այլ առավել ուժեղ, սակայն սակավաթիվ աջակողմյան հեծյալ ստորաբաժանմանը։
Այս ասելով խումբ կազմեցին ու հարցակվեցին, եւ աչթևը ճեղքելով ձախ կողմը գցեցին։ Բոլորին սրի ճարակ արին ամբողջ դաշտի վրա եւ փախցրին մինչեւ անտարի ամուր տեղերը Էոպնաս գետի խոր ձորերի մոտ։ Խախտելով հակառակորդի զորաշարքը Մամիկոնյան նախարարը շարունակում է հարցակումը։ Գտածը հրանում ապակողմ նոշված պարսկական բանակի կենտրոնը եւ ձախ թևը։ Իր բանակի շարքերում տարածվող խուճապի պայմաններում պարսից զորահրամանատարը ստիփաս նահանջում է եւ արդեն ուշացումով մարտ է մցնում պահեստային գունդը, այս կերպ փորձելով փրկել աղետալի դրությունը։ Սակայն հենց այս բախտորոշ պահին պարսկական խախտված զորաշարքի վրա ճախճախիչ հարված հասցրեց արշավիր կամսարականի 5000-անոց հեծյալ գունդը, այս կերպ վերջակետ դնելով պարսկական բանակի դիմադրությանը։ Այնտեղ աչքը վեր բարձրացրեց արշավիր կամսարականը, մռնչաց արուցի պես և հարցակվեց վարազի նման, խփեց սատկացրեց Էփնաս թագավորի եղբայր քաջ վարկին և նրա բազմաթիվ համարձներին էլ նրա հետ սպանեց, և այսպես առհասարակ յուրաքանչյուրն իր Ախոյանին գետի ներգլորում, և սաստիկ հանդուգն հարցակման պատճառով գետը թափվածների թիվն ավելի շատ էր, քան թե ցամաքի վրա սրի անցրածներին, և ընկած դիակների բազմությունից գետի հստակ ջրերը արյուն դարձան, և նրանցից ոչ ոք չկարողացավ փրկվել և թաք կենալ խիտ անտառներում։ Խախաղի մոտ ջախջախելով պարսից մեծաթիվ բանակը եւ մեծ ռազմավար հավաքելով Մամիկոնյան սպարապետը շարժվեց դեպի աղվանք, սրով եւ հրով անցնելով այնտեղ մնացած սակավաթիվ եւ արդեն անկազմակերպ պարսկական գազորների վրայով։ Իր զորախմբի միացած աղվանքի ըմբոստ իշխանների հետ միասին Վարդանը շարժվեց առաջ, առջևում ճորապահակներ, հզորագույն ամրոցը, երկի հյուսեին սամանների պահապանը։ Այնուհետև գնացին արշավեցին հոների պահակի վրա, որ բռնությամբ գրավել էին պարսիկները, առան քանդեցին պահակը և կոտորեցին ներսում բնակված զորքը և դուրը հանձնեցին Վահանին, որ աղվանների թագավորների ցեղից էր։ Այսպիսով երկրորդ հայկական բանակը փայլուն կատարեց իր առաջադրանքը, ազդարելով Վարդանաց պատերազմի երկրորդ փուլի ավարտը։ Ճորապահակի գրավմանը հաջորդեց հոների կայսրություն մեկնած դիվանագիտական առաքելության հաջողությունը և Վարդանի հաղթական վերադարձը։ Հայ թագավորների Հնամենի ամառանոցի մոտ տեղի ունեցած ճակատամարտը ստիպեց ժամանակի հզորագույններին վերանայել իրենց վերաբերմունքը Հայաստանի և հայերի հանդեպ։ Հայ նախարարները Մամիկոնյան սպարապետի գլխավորությամբ վերահաստատեցին իրենց հմուտ և հզոր ռազմիկների հեղինակությունը, պայքարի և արյան ճանապարհով հաստատելով իրենց ինքնիշխան ապրելու իրավունքը։ 450 թվականի խայտառակ պարտությունը ստիպեց պարսից արքունիկին փոխել մինչ այս կիրառվող ռազմավարությունը։ Հետ այսու արևելքի հսկան սկսեց գործել առավել զգուշավոր ու շրջահայաց։ Ավելին, չհամակերպելով պարտության Խարանին Շահանշահը Հայաստան ուղարկեց խոշորագույն 120 հազարանոց բանակ, որը մշտապես մի քանի ճակատներում կռվող ամբողջ Սասանյան կայսրության զինված ուժերի կեսն էր։ Վճռորոշ մարտը դեռ առջևում էր, իսկ Վարդանան սպասում էր առավել կարևոր և գաղափարական խնդիր՝ կասացնել Թշնամուն ներայիսկ սահմաններում և արմատախիլ անել դավադրությունը սեփական տարածքում։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, հաղթում է այն կողմը, որ վստահ է ոչ թե սպառազնել Բրուսկին, այլ ներազան գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք և թվով շատ սահմանապակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու ու արժանի շատ սխրատեցություններ են կատարվել։ Եթերում զինուժն էր շաբաթվա ուշագրավ իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։